Հուսամ ենք հան չեմ ուշացել, որ երկաց դուրս գնացած լինես։ Եկեք միասին հացի սեղանը ստենք, մի կտոր հաց կտրենք միասին։ Հարամ է ձեր հացի սեղանից օգտվելը։ Իմ Վահակ, ոչինչ չի մոռացվել, ու այն երկուսը պատասխան են տալու քեզ մեզնից տանելու համար։ Կմեռնեմ, բայց քեզ ոտքի կկանգնեցնեմ։ Դու ապրի։ Այդ կնոջ մեջ ես այնքան ծանոթ շարժումներ ու հայացքներ եմ տեսնում, պահի տակ ինձ թվում է 50 տարով ետ եմ գնում։ Պապա, ես գործնական հանդիպման եմ, ավարտեմ կզանգեմ, հա։ Ասի բալ ես։ Հերը դա կարևոր թե այդ գործնական հանդիպումը։ Թող, չէ, ճողու թող եմ, մենք ինձ պետք է իրենց թողանալ։ Բաց թող ոսումը։ Քեզ մի քիչ նորմալ պահի, թե չէ այնպես կկործրեմ, որ հարազատները 100 տարի մանգան չգտնեն։ Հերացեք ու այլևս մորս չան հանգստացնեք։ Ես քո մորը կան հանգստացնեմ այնքան ժամանակ, քանի դեռ նա իմ ամուսնու հետ է։ Ձեր գործնական հանդիպումը, որ խանգարեմ, շատ չեք նեղվի, չէ՞։ Գորդու, ճանաչում ես նրան։ Ստելային, Հայկի կնոջը։ Աֆոն եկավ ու վզիցս բռնես, դուր շպրտեց։ Հեռու կմնաս եղբորս որդուց։ Իմ սրտով չի, որ աղջիկս քեզ մոտ աշխատում։ Դու կարող ես վաղը միսօր նրան գործիք սարքես իմ դեմ։ Մի քիչ կպատմես քո առաջին աղջկա մասին։ Ոչ ոք իրավունք չունի ձերկցի իմ ունեցվածքին և այն ժառանգությանը, որը ես կտակել եմ իմ թորանը, Արենին։ Քեզ նման մարդ առաջին անգամ եմ տեսնում։ Ինձնից վատերն էլ կան, Սոֆիա, բայց իմ շապ սիրող քեզ չկա, ինձ էլ սենց սերա բաժինակ է։ Նրան հատիկ, այսօր, Armenia TV-ի եթերում։